2011 թվականի սեպտեմբերի 21-ի զորահանդեսը պատմության մեջ կհիշվի որպես բացառիկ։ Առաջին անգամ զինվորականների հետ հրապարակ էին դուրս եկել նաև մեր եկեղեցու հոգևորականները։ Հատուկ զորահանդեսի համար կարված հանդերձով և զինված ուժերի հոգևոր սպասավորության դրոշի ներքո շարք կազմած եկեղեցականներին ողջունեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը և ավանդական ուռայի փոխարեն հնչեց Աստված պահպանի հայոց անկախությունը մաղթանքը։ Զինված ուժերի հոգևոր սպասավորությունը գործում է 1997 թվականից, երբ բանակը աղանդավորական կազմակերպությունների ներթափանցումից զերծ պահելու և զինվորներին ազգային հոգևոր դաստիարակություն տալու համար պայմանավորվածություն ձեռք բերվեց պաշտպանության նախարարության և եկեղեցու միջև։ 2000 թվականին Գարեգին II հայրապետի օրհնությամբ վավերացվեց զինված ուժերում հայաստանյաց առաքելական եկեղեցու հոգևոր ծառայության մասին համաձայնագիրը։ Անկախության 20 տարիների ընթացքում հայ առաքելական եկեղեցին մշտապես մեր ժողովրդի և պետության կողքին է եղել։ Այս շրջանում գահակալած 3 հայրապետներն էլ 1991 թվականին անկախությունը ողջունած Վազգեն առաջինը, ապա և Գարեգին առաջինը և այժմ արդեն Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսները ականատես եղան և հայրապետական խորհուրդներով հայրենանպաստ բազում ձեռնարկներով իրենց օգնությունը բերեցին մեր նորանկախ պետության կայացմանն ու միջազգային ճանաչմանը։ Մեր եկեղեցու սպասավորները Արցախյան ազատամարտի ծանր օրերին հայ զինվորի կողքին էին և այսօր էլ հոգևոր ծառայություն են իրականացնում Հայաստանի զինված ուժերում։ Զորահանդեսից հետո Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ տարեդարձի առիթով Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում կատարվեց հանրապետական մաղթանք հայրենիքի անսասանության, բարօրության և առաջընթացի համար։ Արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, պետական ավագանին, հյուրեր և բազմաթիվ հավատացյալներ։ Անկախ պետականության վերականգնումը մեր ազգային կյանքի ամենամեծ իրադարձությունն է, որը նոր հույսեր է բերել մեզ, նոր հորիզոններ պարզել մեր առաջ, նշեց հայոց հայրապետն իր խոսքում, կարևորելով ազգային միասնությամբ նվաճումները պահպանելու անհրաժեշտությունը։ Հայրենիքի մեր պետականության արևը բարձրացելը, այն ինչ պատմությունը հաճախ մեզ մերժել է, խաղաղություն, արդարություն, իրավունք, կյանքի խնդություն, հայրենի մեր հողում պիտի ծաղկեն, գոտեպտվենք արիությամբ, սիրով, միաբանությամբ ու լավատեսությամբ, բարեխնամ երկիր կառուցենք, շեն ու զարգացող, հավատքով պայծառ երկիր, որտեղ արգասավորվեն մարդու հանդեպ հարգանքն ու խնամքը, Աստվածահաճո մարդասեր, բարեսեր երկիր կառուցենք, իբրև քրիստոնյա ժողովուրդ, իբրև հնագույն պետություն ու մշակույթ կերտած ժողովուրդ։